Արդեն քաղելու ժամանակն է։ Ճապոնական տանձն է, խնձորի նման առանձնահատուկ համ ու հոտ ունի։ Լուսագյուղցի Հովսեփյանների այգում սա միակ զարդը չէ, այստեղ տարաշխարհիկ այլ մրգեր ու հատապտուղներ են աճում՝ ազիմինա, ունապ, տիբեթյան բարբարիս, ավելի քան 100 տեսակ։ Հատիկավոր հոտավետ սև բիբարն է։ Սա Արմավիրի մարզի ցուցադրական այգիներից է, արտերկրից ներկրված պտղատու ծառերի հատնտիր տեսականիով։ Ֆերմեր ընտանիքը նաև տեսակավորման բազա է հիմնել, որին գենոֆոնդի այգի են ասում։ Մենք Հայաստանում ինչքան հետաքրքիր կորած սորտեր, նորություններ, որտեղ հայտնաբերեցինք, մենք ստեղ բերում ենք, պատվաստում ենք եւ պահում ենք այդ սորտերը, որպեսզի ոչ մի սորտ չկորի։ Կան այգում լիքը ծառներ, որ ասենց ասեմ, իրանց արժեքով այդքան մեծ բան չեն ներկայացնում, բայց որպեսզի այդ տեսակը չկորի, պահում ենք մենք դա։ Մի հատով, երկու հատով պահում ենք։ Սարգիսը փորձարկումների սիրահար է, ամենակմահաճ բույսին անգամ ենթադրում է Արարատյան դաշտի բնակլիմայական պայմաններին եւ համառորեն պայքարում արդյունքի համար։ Ազիմինան է, էլի դրսից բերված մրգատեսակ է։ Ազիմինայի բերքահավաքը վաղուց են ավարտել, իսկ կիվին, որի ցրտահարման համար շատ են անհանգստացել, առաջին անգամ լիարժեք պտուղ է տվել։ Ճիշտ է, ոչ շատ խոշոր, բայց առողջ եւ առատ, որ կիվիի շուկայում էլ մրցակցային լինեն, Սարգիսը անդամագրվել է միջազգային առցանց դասընթացների գրագետ մշակություն սովորելու համար։ Մեր մոտ ուղղակի հուլիսի-օգոստոսի շոքերը շատ ուժեղ է, իրա տերևի սենց վառված բաներ կա։ Այդ պահերը ինքը արևից է լինում, դրա համար խորհուրդ են տվել խաղող տնկվի հետը, որ խաղողի թուփը ավելի դիմացկուն է, որ մի պուճուր խաղող իրանց տվեր անի։ Ցուցադրական այգին գրեթե ամբողջ տարին բերքառատ է։ Գյուղատնտեսական սեզոնը սկսում են կեռասով, վերջացնում տանձ խնձորով ու նռով։ Բերքի զգալի մասը վաճառում են ներքին շուկայում, մի մասն էլ արտահանում են։ Տարի է եղել, որ Դուբայից են առաջարկ ստացել, թզադեղց են ուզել։ Վաճառեցինք 500 դրամով, բայց հետո իմացանք, որ Դուբայում դա արժեր $20 կիլոգրամը։ Տեսականու բազմազանությամբ պայմանավորված ֆերմերն առաջնային է համարում ոչ թե քանակը, այլ որակը։ Հաջորդ տարի շուկա կհանի սալորի, դեղցի, նեկտարի այնպիսի տեսակներ, որոնք դեռ ծանոթ չեն սպառողին։ Սարգիսը պեղում, աճեցնում եւ շրջանառության մեջ է դնում նաեւ մրգատու ծառերի մոռացված տեսակներ։ Օրինակ հայկական փարվանախնձորը, կարմիր դեղցը։ Ինգերոջս հետ գնացինք, այդ սորտը գտանք ընդեղից, բերեցինք, հիմա պատվաստել եմ արդեն մի պուճուր այգի ունեմ տնկած։ Մի 20-30 ծառ տնկել եմ, շատ հետաքրքիր, սիրուն դեղց է ինքը։ Նվերի փոխարեն Սարգիսն արտասահմանում ապրող իր բարեկամներից սերմեր եւ տնկիներ է ուզում։ Ընկույզի բազմաթիվ տեսակներ իրեն են հասել տարբեր մայրցամաքներից։ Անսովոր չափի ընկույզից միջև երկարավուն եւ փնջային աճում են կողք կողքի։ Ուրեմն խոշորապտուղ ընկույզն է։ Ինչե բավականին մեծ չափերով, էլի դրսից ներկրվածներից է։ Ճիշտն ասած անուն տեղ չեմ կարող ասեմ, որտեվ շատ խառը պատմությունով հասավ ինձ։ Մի օդաչու էր բերե։ Այստեղ նաև դեկորատիվ ծառերի տնկիներ են աճեցնում։ Դրանք իրենց փարթամ կանաչով յուրահատուկ հմայք կհաղորդեն քաղաքային զբոսայգիներին եւ պուրակներին։ Հայկ Ասլանյան, Հայկ Պետրոսյան, լուրեր։